Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն է։ Աշխատանքային այցով Սյունիքում էր Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանը։ Հանդիպան ընթացքում կողմերը քննարկել են կապանում Իրանի գլխավոր հյուպատոսություն բացելու վերաբերյալ հարցեր։ Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպան Աբաս Բադախշան Զոհուրին աշխատանքային այցով Սյունիքի մարզում էր։ Մարզային և համայնքային իշխանությունների հետ հանդիպման առանցքում մարզկենտրոնում Իրանի հյուպատոսություն բացելու հարցի քննարկումն էր։ Ինչպես գիտենք, անցյալ տարեվերջին Իրանի կառավարությունը համաձայնություն էր տվել այդ հյուպատոսությունը բացելու երկրի արտաքին գործերի նախարարության առաջարկին։ Ցանկացած գործողություն, որը ուղղված կլինի Սյունիքի մարզի և Պարսկաստանի հետ կապված բոլոր փոխհարաբերությունների բարելավմանը, այդ ուղղությամբ կանենք առավելագույն։ Պարսկաստանից Հայաստան մի բավականին երկար ճանապարհ անցնում է Սյունիքի մարզով և հիմնական աշխատանքային հարաբերությունները, տարբեր խնդիրներ ստեղծվելու են հենց այս մարզում և իհարկե ողջունելի է և շատ խիստ անհրաժեշտ էր կապանում հենց ստեղծվեր հյուպատոսարան։ Դեսպանը առանձնացրեց Հայաստանի և Իրանի միջև դարավոր բարեկամությունը։ Նա նշեց, որ պատմամշակութային ոլորտում համագործակցությունը ավելի բարձր մակարդակի վրա է, քան տնտեսականը, ուստի հյուպատոսարանի բացումը թույլ կտա առաջնահերթությունները հաշվի առնելով լուծել առկա խնդիրները։ Սյունիքի մարզում հյուպատոսություն բացելու նպատակը տարբեր ոլորտներում հարաբերությունները զարգացնելն է։ Այսօր ավելի քան 350 իրանական բեռնատար է փոխադրում կատարում Հայաստանի Հանրապետության տարածքով, և այդ թիվը պետք է մի քանի անգամ ավելացնել։ Շատ ենք կարևորում նաև հյուսիս հարավի Սյունիքով անցնող ճանապարհի կառուցումը, չնայած կան երկրներ, որոնք չեն ցանկանում, որ հյուսիս հարավ միջանցքը անցնի Հայաստանով, բայց Իրանի համար դա կարևոր է, և մենք հատուկ ուշադրություն ենք դարձնում այդ ծրագրի իրագործմանը։ Հուսով ենք ձեր թիմի հետ համագործակցության շնորհիվ կխորացնենք երկկողմանի հարաբերությունները։ Պարոն Զոհուրին ևս մեկ անգամ վերահաստատեց իրենց պաշտոնական դիրքորոշումը Զանգեզուրյան միջանցքի մեր երկրի տարածքային ամբողջականության վերաբերյալ։ Կովկասում շատ մեծ զարգացումներ են տեղի ունեցել, հատկապես ձեր մարզի հետ կապված, ինչի առիթով Իրանը հստակ արտահայտել է իր դիրքորոշումը։ Մենք բազմիցս նշերենք, որ պետք է հարգել միջազգային սահմանները։ Ձեր տարածաշրջանում մեզ համար կարմիր գծեր կան, և դրանք խախտել թույլ չենք տա։ Մենք դեմ ենք միջանցքային տրամաբանությանը և պաշտպանում ենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Կապանի համայնքապետ Գևորգ Փարսյանը նույնպես ողջունեց հենց մարզկենտրոնում հյուպատոսություն բացելու գաղափարը։ Նա նշեց, որ պարսկերենի ուսուցման ուղղությամբ համայնքապետարանը քայլեր է ձեռնարկում, կարևորեց նաև ապրանքաշրջանառության մաքսային ոլորտի հետ կապված հարցերի քննարկումը։ Հատկապես մեր կողմից ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր պաշտոնական դիրքորոշման համար, կապված սահմանների անկախտելիության և տարածքային ամբողջականության ու Զանգեզուրյան միջանցք եզրույթի անընդունելության վերաբերյալ։ Դու գիտեք, որ պատերազմից հետո մեր մոտ կռիվ այլ իրավիճակ է ստեղծվել։ Ցավոք սրտի ժամանակ առ ժամանակ մենք էլի ունենում ենք լարված իրավիճակներ սահմաններում, բայց հուսով ենք և կարծում ենք, որ շուտով այդ հարցերը, խնդիրները կլուծվեն։ Զանգեզուրյան միջանցքի հետ կապված, որը ձեր դիրքորոշումը չափազանց կարևոր է և Հայաստանի համար, բայց հատկապես յուրաքանչյուր Սյունիքում ապրող բնակչի համար, որ դուք դեմ եք նույնպես, այդ մասով կարծում եմ ցանկացած Սյունիքի մարզի բնակիչ կգնահատի դա։ Կողմերը պայմանավորվեցին տարբեր ուղղություններով զարգացնել առկա հարաբերությունները, օգտագործել Սյունիքի ներուժը հայ-իրանական բարեկամության ամրապնդման գործում։ Դեսպանի խոսքով Սյունիքը կարող է կապող կամուրջ լինել երկու երկրների համար և դառնալ Հայաստանի Հանրապետության ամենազարգացած մարզը։ Կառույցի բացման հստակ ժամկետներ չնշվեցին, բայց կարևորվեցին օր առաջ մասնագիտական թիմեր ձևավորելն ու գործի անցնելը։ Եղեգնաձորի մարզադպրոցում անցկացվեց Վոլոդյա Ղազարյանի հիշատակին նվիրված վոլեյբոլի հուշամրցաշար։ Դպրոցականները մեծ ոգևորությամբ մասնակցեցին խաղին, պայքարը թեժ էր և, ինչպես ասում են, հաղթեց ուժեղագույնը։
Եղեգնաձորի տարածաշրջանի լավագույն մարզիկները հավաքվել էին մեկ հարկի տակ իրենց ուժերը չափելու վոլեյբոլից։ Քաղաքի մարզադպրոցում անցկացվեց նշանավոր վոլեյբոլիստ Վոլոդյա Ղազարյանի հիշատակին նվիրված ավանդական հուշամրցաշարը։ Ինչպես նախորդ տարիներին կազմակերպված է եղել ամեն ինչ, առանց որևէ խնդիրների, բարդությունների եւ ունեցել ենք արդար հաղթանակ, արդար պայքար եւ այս տարի նույնպես ես բոլորից ցանկանում եմ խաղը լինի որքան արդար եւ ինչ ասեմ, այստեղ հաղթող, պարտվող որևէ տրամաբանություն չկա, ասենք մեկը մյուսին նեղանալու եւ այլ ով որ արժանյավոր ուժերը բնականաբար նա պետք է հաղթի։ Տուղական եւ քաղաքային համայնքների դպրոցական վոլեյբոլիստները համառ պայքար ցույց տվեցին։ Դաշտ մտնելու պահից սկսած մրցակիցները պայքարում էին ամեն մի միավորի համար։ Վայոց ձորի մարզական կյանքում կարևոր դերակատարություն ունեցած Վոլոդյա Ղազարյանի արվեստագետ որդին ամենամյա այս միջոցառմանը մեծ նշանակություն է տալիս։ Ես որպես ժառանգը Վոլոդյա Ղազարյանի շատ գոհ եմ ամենամյա մրցաշարերի անցկացման որակից, սպորտը եւ արվեստը շատ բարձր, ուրեմն ամենակարևոր երևի ոլորտն է սերունդին դաստիարակելու համար ազգային ոգով եւ առողջ ուրեմն ապրելակերպով։ Տևական պայքարից հետո խորհրդանշական փոխանցիկ գավաթը նվաճեց Եղեգնաձորի թիմը։ Երկրորդ մրցանակային տեղ գրավեցին Գետափի, երրորդը՝ Վերնաշենի թիմերը։ Միջազգային լուրեր։ Կիևի քաղաքապետ Վիտալի Կլիչկոն այցելել է նախորդային ռուսների կողմից հրթիռակոծված թաղամասը, ասել է, որ մայրաքաղաքը դեռ ռուսների համար մնում է թիրախ և կարող են ենթարկվել նոր գրոհների։ Ըստ ականատես բնակիչների շենքերին նախ հարվածել է մեկ հրթիռ, վարկյաններ անց ասել է երկրորդը։ Միջադեպը տեղի է ունեցել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի Կիև այցելելու ժամանակ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության խոսնակ գեներալ մայոր Իգոր Կոնաշենկովը հաստատել է Կիևի տարածքում ռազմական թիրախին հարվածելու տեղեկությունը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հաղորդագրության համաձայն Ուկրաինայում ադրբեջանական դեսպանությունը 1.5 ամիս տևած դադարից հետո վերադարձել է Կիև։ Հաշվի առնելով Ուկրաինայի մայրաքաղաքում պատերազմի բերումով ստեղծված բարդ իրավիճակը, դեսպանության աշխատակիցները մարտի 8-ին տեղափոխվել էին Լվով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Կոնգրեսի ներկայացուցիչների պալատը Սենատից հետո հավանություն է տվել Ուկրաինայի համար Լենդլիզի օրինագծին, որը կոչված է դյուրացնել Կիևին ռազմական օգնության ցուցաբերումը։ Շուրջ 8000 բրիտանացի զինծառայողներ կմասնակցեն զինավարժանքներին արևելյան Եվրոպայի տարածքում, որոնց ժամանակ կմշակվի դիմակայությունը ենթադրական ռուսական ագրեսիային։ Ինչպես հաղորդում է AP գործակալությունը, զինավարժանքները պետք է դառնան ամենաընդգրկուններից մեկը սառը պատերազմի ավարտի պահից։ Մոսկվան և Թեհրանը շարունակում են համագործակցությունը Պարենի ոլորտում, չնայած Ուկրաինայի շուրջ ստեղծված իրադրությանը, ՌԻԱ Նովոստին հայտնել է Մոսկվայում Իրանի դեսպանը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը այցելել է Սաուդյան Արաբիա, որտեղ հանդիպել է թագաժառանգ Մոհամեդ բին Սալմանին և թագավոր Սալմանին։ Այդ այցը համարվում է կարևոր քայլ երկու երկրների լարված հարաբերությունները բարելավելու ուղղությամբ։ Մարզական լուրեր։ Կոնֆերենցիաների լիգայի կիսաեզրափակիչի առաջին խաղը Ռոման անցկացրել է Անգլիայում Լեսթերի հետ։ Առաջին խաղից հետո Մխիթարյանը եւ նրա խաղընկերները հաղթում էին, սակայն երկրորդ խաղակեսին գրանցված ինքնագոլը ստիպեց բավարարվել ոչ ոքիով։ 57-րդ րոպեին վնասվածքի պատճառով հայ ֆուտբոլիստը փոխարինվեց։ Մյուս կիսաեզրափակիչում Ֆեյենորդը 3-2 հաշվով հաղթեց Մարսելին։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Եվրոլիգայի կիսաեզրափակիչում Այնտրախտը Անգլիայում 2-1 հաշվով առավելության հասավ Վեսթհեմի նկատմամբ, իսկ Լայպցիգը տանը միակ գոլով հաղթեց Ռեյնջերսին։
Premier League-ի Manchester United-Chelsea հանդիպումն ավարտվեց 1-1 հաշվով։ Ֆուտբոլի Հայաստանի առաջնության աղյուսակը գլխավորող Փյունիկը հյուր կգնա երկրորդ տեղում ընթացող Արարատ Արմենիային։ Սևիլյա Կադիս հանդիպումով կմեկնարկի Լա Լիգայի 34-րդ տուրը։ Եղանակի մասին։ Ապրիլի 30-ից հերեկը առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպոթի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում կհանդիպենք։